Չէին կարող արդելել, որպեսի հույքը, որը շտապ հավակի համար էր, տեղափոխվեր հավակի բայց, չէին կարող արդելել, որտեղ համապատասխան պաշտոնական իրազեկումները կան երկանությանը, և հավակապետանին, որ ծանքով գրված էր, վրաններ, աթորներ և այլ, վրան էր, որ ոչ թե տեղադրվելը չտուզացավեց, այլ ընդհանրապես հույք տեղադրվելը, արդեն ինքն ասում էր, նույն աթորների ընթացքում, բնականաբար եթե ես ամենը չես անցնում, տանձվան մարդիկ, ովքեր որ փորձում էին տեղափոխվել, փորձում էին դիմադրել, ինձ ունի ապրանքի բերման որևէ օրենքի, այ, ոստիկանության մասին օրենքի, հավակումի մասին, դի փոխարենը օրենքով սահմանված կարգով աջակցեն հավակին, դրանք մենք էլ խանգարեցին հավակին։ Այսինքն խոստացել են, որ այդ 4-5 ամսը, ովքեր բերման ենթարկվել, պետք է շուտով վերադարձվեն հրապարակում, մենք սպասում ենք։ Իսկ ինչ գործողություններ են արվելու, այն ամենայնիվ վրանը տեղադրվելու է, թե… Մի բան ակնհայտել, որ մենք էստեղ ենք լինելու, մինչև վերջ։ Վրանը կտեղադրվի, չի տեղադրվի, հետագայում կբարձվի։ Ինչու գնաց ոստիկանություն սրացման, տրամաբանություն սրացման ո՞րն էր։ Վրանից երևի վախեր ունեն իշխանության շատ երևներում կամ նրանց մարդի, չգիտեմ, դե գիտենք ինչի, որովհետև շատ լավ հասկանում են, որ իրենց վերջը եկել է և սրանով հենց այդ վերջը արձանագրելու միջոցառումը ավարտին է հասցվել, նրանք արդեն շատ լավ հասկանում են և դրա համար հիմա փորձելու են անդադար ամենքեր խոչընդոտել, մենք էլ ամենքեր թույլ չենք խոչընդոտել։